Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ես մեր կառավարությունից խնդրում եմ, մեր վարչապետից, որ ինչ որ իրան չենք պահանջում, գոնե ինչ որ մեկը իջնի մեզ մի հատ պատասխան տա հստակ, թե ինչա կատարվում։ Նարեկ Սարգսյանի համայնքի Ես Նարեկ Սարգսյանի հայրն եմ, Գագիկ Սարգսյանն եմ։ Դատարանում ես ականատես եմ եղել այն բանին, որ դատարանի դահլիճից մեկը բարձրացավ, ասաց ես եմ, ու դատավորը որդից որ գնաց, նա իր հետևից գնաց ու միջև մի ոչ խեր ունենք, ոչ խաբար ունենք իրանից։ Ճանաչում եք այդ մարդու։ Այո, ոչ չեմ ճանաչում, ինքը օրը ունի 24 ժամ, ինքը օրը 5-6 ժամ մեր տանն էր։ Պատճառներով էր ձեր տանը լինում։ Մենք հարազատական հարաբերության մեջ ենք իր հետ։ Բայց ինչ եք կարծում, ինչի համար նա նման հայտարարություն արեց կամ ինչ որ կասկածներ ունեք, որ հնարավոր Դա է ես խնդրում եմ օրենքին, որ դա օրենքը պարզի։ Մենք ունենք, վերջը վերջը օրենք ունենք, էլի, այտենց ինչ որ բախումներ եղել է ձեր այդ անձի կամ Ոչ, ոչ, ոչ։ Ես օրենքից պրոստը մի հատ բան եմ խնդրում, որ օրենքը պարզի, թե ինչի համար այդ հայտարարությունը արեց, թող պարզի, տենանք որ մեկն է մեղավոր։ Նարեկ Սարգսյանն է մեղավոր, Արսեն Մինասյանն է մեղավոր, ով է մեղավոր այդ սպանության մեջ։ Թող օրենքը պարզի, ես խնդրում եմ օրենքից, որ ամենավերջի պահը պարզի օրենքը։ Այդքան բան։